Մարտերը շարունակվում են։ Մարտերը շատ ինտենսիվ չեն, բայց մարտերը, ինչպես տեսնում ենք, փոքր խմբերի հետ ունեն որոշակի բարդություններ։ Լայն հնարավորություն չկա ճակատ-ճակատ ոչնչացնել թշնամու ուժերը։ Այսօր կարմիր շուկայի ուղղությամբ փորձել են մատակարարումներ բերել մեքենաներով եւ ճեղքում իրականացնել, խոցվել են մի քանի մեքենա, այդ թվում նաեւ անձնակազմով բեռնված մեքենա, եւ այդ ուղղությունից հետ են շպրտվել։ Հակառակորդը ամեն կերպ փորձում է ինչ որ ուղղություններով որոշակի նույնիսկ ամենաչնչին հաջողությունը գերանցել, որպիսի ներկայացնի իր առաջընթացը։ Բայց, ինչպես տեսնում ենք, մեր զորքերը անսասան են, մեր վճռականությունը անսասան է, եւ ես վստահ եմ, մենք հաղթելու ենք։